Անցնում ենք մեր հաջորդ պանելային քննարկմանը։ Մենք այսօր ունիկալ շանս ունենք լսելու մեր հեռահաղորդակցության ոլորտի օպերատորներին եւ պատասխանատուին, եւ կարծում եմ այստեղ հարցերը շատ ավելի շատ կլինեն, եւ չգիտեմ, ես կգերադասեի, մենք ավելի շատ քիչ խոսենք, բայց դուք հարցեր ավելի շատ տայեք։ Իմիջիայլոց հարցերը կարելի է նաև գրավոր տալ նախորոք ուղակի ուղարկելով այստեղ, ես կընթերցեմ, կպատասխանենք։ Նայք, Հայաստանում մի հատ շատ հետաքրքիր իրավիճակ է ստեղծվել, երբ որ նայում ենք վիճակագրությանը, ապա մենք ունենք շատ լավ ծածկույթ, բավականին լավ ինտերնետ փաթեթներ ունեցող քաղաքացիներ, մոտ 70% ինտերնետ փաթեթներ ունեն, օգտվում են ինտերնետից, բայց մյուս կողմից մի հատ հետաքրքիր իրավիճակ ունենք, երբ որ բիզնես տեսանկյունից դա այնքան էլ հետաքրքիր չէ, քանի որ ինտերնետ ունեցողները օգտվում են հիմնականում հեռախոսազանգերից, ինտերնետի միջոցով, և օգտվում են ինչ-որ զվարճանքներից եւ այլն, այսինքն եւ այդ ինտերնետը ինչն է հետաքրքիր, շատ քիչ է օգտագործում բիզնեսի կողմից, որը պետք է լինի հիմնական, այսպես ասած, տվյալներ գեներացնողը, տվյալներ փոխանցողը, հիմնական շուկան մեր հաղորդակցության ընկերությունների համար։ Այստեղ անելիքները իհարկե շատ են, և ֆորումի իմաստը հենց թվային տնտեսություն այդ պրոբլեմները քննարկելն է։ Գիտենք, որ այդ ցանկացած բանի համար, տնտեսության մեջ և երկրի համար, հենց ինֆրաստրուկտուրաները շատ կարևոր են, և թվային տնտեսության ինֆրաստրուկտուրան հենց հեռահաղորդակցությունն է։ Օրինակ, անձամբ ինձ և նաև կարծում եմ, շատ հետաքրքիր է, թե ինչ է մեզ սպասվում առաջիկայում, ինչ պրոբլեմներ ունենք կամ ինչ հարցեր են մեզ սպասվում լուծելու, որպեսզի մենք իրոք կտրուկ առաջընթաց ապրենք, և այստեղ կարծում եմ շատ ակտիվ և պարզ մտքերի փոխանակություն պետք է գնա, և բոլորս հասկանանք այդ էկոհամակարգում գտնվողները, հասկանանք մեր անելիքները և ապագա քայլերը։ Այս պանելին հրավիրված են Ռալֆ Իրիկյանը, Viva MTS-ի գլխավոր տնօրենը, Հայկ Ֆարամազյանը, Ռոստելեկոմի գլխավոր տնօրենը, Արա Խաչատրյանը, Յուքոմ ընկերության գլխավոր տնօրենը, և Հանրային Ծառայությունները կարգավորող հանձնաժողովի հեռահաղորդակցության պատասխանատուն Գևոր Գևորգյանը։ Այսինքն, մենք կարող ենք քննարկել ցանկացած հարց, քանի որ բոլորը հանդիսանում են և պատասխանատու, և շատ փորձված մարդիկ, և առաջին հերթին ես կցանկանամ, որպեսի նրանք կարճ ներկայացնեն իրենց տեսլականը, զարգացման և պրոբլեմների, և սկսենք մեր հարցերը և քննարկումները։ Պարոն Երիկյան, ես կխնդրեմ, դուք սկսեք։ Շնորհակալ չուն, ես այդ շուրջ եմ ես կողմ, շուրջվելու պարակայում։ Շատ ու շատ ուչամբ լսում էի քիչ առաջ, նախորդ պանելում խոսում էր մայքրոչիպերի մասին, խոսում էր արտիֆիշիալ բանական, արհեստական բանականության մասին, իբրև այն շարժիչն է, բայց գիտեք, ինքը սարկի մեջ կարող է հավաքվի այս ամեն ինչը, բայց եթե այդ սարկը ուզում է խոսի ուրիշ սարկի հետ, կարիքը ունի մեզ առանց հեռահաղորդակցությունը, առանց այդ տրանսպորտը ոչ մի բան դեղ չի կարող հասնի։ Ու մենք ցանկանում ենք այս զարգացումները տեսնել մեր երկրում, ու մենք կարծում եմ յուրականչոր ընկերություն ամեն տարի կամ յուրականչոր 3 տարին կամ 5 տարին, եւ որ երկարադեպ ռազմավարություն ստեղծում և մտածում է, թե ինչպես դա վերածի բիզնես պլանի և ինչպես դա գործադրի գետնի վրա, այսօրվա դրությամբ մտածում է բիզնես տեսանկյունից։ Ճիշտ է, ինչ-որ որոշարումներով մենք մտածում ենք երկրի շահերի տեսանկյունից,
բայց ցավոք եւ դժվարտաբար այս high level պետական vision-ը մենք չունենք։ Պակասումը կամ դրա կարոտը ունենք։ Այսինքն ես այստեղ ուզում եմ ասել, որ մենք նստում ենք, մշակում ենք ռազմավարություն, կամ մշակում ենք business plan, կամ բյուջետավորում ենք հաջորդ աշխատանքային տարվա, մենք չգիտենք պետությունը մեզանից ինչ ա ուզում, կամ պետությունը ինչ ա ուզում զարգացնել մեր ոլորտում եւ օգտվելով մեր ոլորտից այլ ուրիշ ոլորտների։ Եվ մենք նստում ենք ու մտածում ենք, թե ինչ ծառայություններ կարող ենք առաջարկել, որ կարող է ինչ որ մի ձևով օգուտ բերի ոլորտում դարբեր այլ ոլորտների կամ ինտա ոլորտներ։ Դա մեծ մարտահրավեր է, անկախ նրանից, եւ որ մենք խոսում ենք տնտեսության պետք է թվայնացում, ուզում եմ շատ լավ հասկանանք, որ թվայնացումը չի նշանակում, որ եթե օրինակի համար ունենք 10 բազային կայան, մենք պետք է դարձնենք 15 բազային կայան։ Կանակով չէ, ինքը որակով է, ինքը նոր տեխնոլոգիաները միշտ ունենալն է, միշտ կիրառելն է, միշտ այդ հատվածը, որ ցանցի եւ բաժանորդի միջև ապահովել լավագույն ամենաբարձր, այսպես ասած, որակով, որ end user-ը կարողանա ինքը վայելի այն տեխնոլոգիան, որը մենք փոխանցում ենք իրեն։ Ես չեմ մտնելու այն մանրամասնությունների մեջ, թե ինչպիսին պետք է լինեն այդ մանրուկները, որ հասնենք այն որակին, բայց ես ուզում եմ հասկանանք, որ եթե որ մենք խոսում ենք թվայնացման մասին, որ պետք է ինքը հիմք հանդիսանա թվայնացած, այսպես ասած, դնդեսության, մենք մեր մտածելակերպով պետք է մտածենք, որ աշխարհից հետ չպետք է մնանք, նորարար տեխնոլոգիաներից պետք է դա միշտ ունենանք ու միշտ կիրառենք, եւ եթե մենք ունենք ցանց, թվայնացված ցանց, շատերը կարող են հարցնել, մենք պետք է ասենք, որ մենք այդ հին թվայնացված ցանցը պետք է փոխենք նոր թվայնացված ցանցով, այսինքն պետք է մենք միշտ up to date լինենք նորարար տեխնոլոգիաներով, միշտ կիրառենք, եւ միևնույն ժամանակ, որ մենք լավ ասկանք եւ մասնագից դառնանք թվային տնտեսություն զարգացնելու եւ ունենալու մեջ, լավ գլինի, որ մենք հասկանանք ինչն է վիժնը, ինչն է հստակ օրակարգը, որտեղ ենք մենք ուզում տեսնենք մեր երկիրը իր թվայնացված տնտեսությամբ 5, 10 կամ 20 տարի հետո, որ մենք երբ մշակում ենք մեր ստրատեգիաները, երբ մշակում ենք մեր բիզնես պլաները, մենք դա անպայման հաշվի առնենք եւ ակտիվ մասնագից դառնանք այս ամեն ինչի մեջ։ Եվ բարձ ասեմ, առանց մեր ոլորտը ոչ մի զարգացում չի կարող տեղի ունենալ տնտեսությունում, որտեղ բոլոր ոլորտները եւ ընդհանուր ոլորտները գահված են այս ոլորտի զարգացմանից։ Այսքան։ Շնորհակալություն, Ռալֆ։ Հայկ, դու ինչ կասես այդ թեմայով։ Ռալֆը շատ ճիշտ նշեց պետական քաղաքականության տեսակետից, ես մի քիչ բիզնեսի մասով ասեմ, հա, էվոլյուցիան, հեռահաղորդակցության։ Եթե նայում ենք 15-20 տարի առաջ, երբ որ հիմնական ձայնի փոխանցումներ, հա, նեյրոբենդ, ցանցերը բավարար էին կարիքների համար եւ բնակության եւ բիզնեսի, հետո էվոլյուցիոն այդ հաջորդ քայլը, հաջորդ էտապը, դա արդեն բրոդբենդի զարգացումն էր, 256 կիլոբիթ, եւ արդեն, ինչպես գիտեք, արդեն գիգաբիթերով է հասնում ցանցը դեպի յուրաքանչյուր բաժանորդ, յուրաքանչյուր բիզնես, թե B2C բաժանորդ։ Այստեղ շատ կարևոր է հասկանալ հեռահաղորդակցության օպերատորների, հեռահաղորդակցության խաղացողների դերը, որովհետև որպես տրանսպորտ բիզնեսը ինքը որպես այդպիսին ինքը հեռանկար չունի, ինքը իրան բավականին սպառել է, եւ այսօրվա դրությամբ հիմնականում այդ տրանսպորտը օգտագործելով մարջինը հիմնական շահույթը աշխատում են բովանդակություն տրամադրողները, OTT ծառայությունների տրամադրողները, cloud ծառայությունների տրամադրողները, եւ փաստորեն շատ փոքր նիշա է մնում հեռահաղորդակցության օպերատորներին, սակայն առանց այդ ինֆրաստրուկտուրայի իհարկե content provider-ները չեն կարող հասնել բովանդակությունը սպառողին, ուստի այս օղակը ամենակարևոր օղակն է, ենթակառուցվածքը,
Եվ որպեսզի ենթակառուցվածքը զարգանա, դա ոչ միայն Հայաստանի շուկային վերաբերվում, այլ գլոբալ, առելի մեծ ներդրումներ են անհրաժեշտ։ Ներդրումներ անելու համար պարզ է, որ օպերատորները պետք է շահույթ ունենան, որպեսզի կարողանան այդ ներդրումները իրականացնել։ Եվ իմ կարծիքով հաջորդ էտապը հեռարտակցության օպերատորների զարգացման, դա ոչ թե զուտ տրանսպորտ տրանսմիսիա ծառայություններ տրամադրելն է, այսինքն զուտ կապը բովանդակության եւ սպառողի միջեւ, այլ հենց լուծումներ, բովանդակային լուծումներ տրամադրելն է։ Դա կլինի դատա ցենտրներ, անպային լուծումներ, կոնտենտ տարբեր տեսակի եւ այլն, եւ առաջատարները համաշխարհային հեռարտակցության ոլորտի հենց այդ ուղությամբ էլ գնում են, երբ որ հեռարտակցության ենթակառուցվածքային օպերատորից բացի արդեն էվոլյուցիա կատարվում դեպի բովանդակություն եւ IT լուծումներ տրամադրելը։ Եվ ես կարծում եմ նույնը նաեւ սպասում է Հայաստանում, մեր ոլորտում օպերատորները արդեն իսկ այդպիսի քայլեր անում են, մասնավորապես մեր ընկերությունը, մյուս ընկերությունները եւս, եւ այդ ուղղությամբ միայն գնալը կնպաստի ոլորտի զարգացմանը։ Մյուս կողմից նաև թվային տնտեսության անցնելու համար շատ կարևոր է պետական թվային ծառայությունների առկայությունը, այստեղ պետության դերը շատ մեծ է։ Շատ պետություններում, մասնավորապես Ռուսաստանում, Մեծ Բալթյան երկրներում եւ այլն, եւ զարգացած պետություններում բնակչության մեծ մասը օգտվում է թվային ծառայություններից, պետություն քաղաքացի հարաբերություններում, մեր մոտ դա շատ փոքր տոկոս է կազմում։ Եթե չեմ սխալվում, World Bank-ի փորձագետների եզակացությամբ հարցումների արդյունքում Հայաստանում 3-5% է բնակության օգտվում on-line պետական ծառայություններից, որը չափազանց քիչ է։ Այդ առումով շատ կարևոր է պետության դերը, որպեսզի ստանձնի լոկոմոտիվի դերը, հա, զարգացման թվային ծառայությունների, որը կխթանի նաև մեր ծառայություններից օգտագործումը։ Ну, թերևս այսքանը, խոսքը փոխանցեմ իմ գործընկերոջը Արային։ Չատրյան, ձեր տեսլականը։ Բարև ձեզ բոլորին։ Լրիվ համաձայն եմ իմ գործընկերների հետ, իրականում թե պետական կազմակերպչական մասի եւ թե բիզնեսի այսօր զարգացման հետ կապված, կուզենամ հավելեմ մի քանի բան, որ իրականում ճիշտ է, ինչքան ներդրում ենք անում, այսինքն այսօր ինչքան ավել ներդրում ենք անում ինֆրաստրուկտուրայի զարգացմանը, ինչքան ավել ներդրում ենք անում հաջորդ generation-ի, հա, հաջորդ ջերի մեջ, այդքան ավելի հասանելի եւ ավելի մաչելի է դառնում նույն կապը, հա, նույն սպորտը, այսպես կմանեմ, հա, այդքան ավելի մաչելի եւ պարզ է դառնում, եւ դա ինչ է ստացվում, այսինքն դրա շնորհիվ բաժանորդները ավելի վատալուս դրա շնորհիվ, ուրեմն բաժանորդները ստանում են ավելի էժան ինտերնետ, ավելի էժան դատա, որը եւ իր հերթին վտանգի առաջ է դնում հենց տելեկոմների հեռահաղորդակցության ոլորտի ընկերությունների տրադիցիոն ուղությունները, այսինքն օգտվելով հավելվածներից, Viber-ից, WhatsApp-ից, դա մեծ հարցականի տակ է դնում առհասարակ հիմնական, օրինակ, եկամտի աղբյուրներից մեկը տելեկոմ ինդուստրիայի, հա։ Այսօր իրականում, հիմա եթե նայում ենք ամբողջ աշխարհում, մոտավորապես այս արդյունաբերական հեղաշրջման 4-րդ հեղափոխության, հա, հեղաշրջման product-ները, տեխնոլոգիաները, blockchain-ը, հա, բազմաթիվ անգամ հնչեցին այդ տեխնոլոգիաները, AI-ը, ռոբոտաշինությունը, machine learning-ը աշխարհում մոտավորապես 1 տրիլիոն դոլար ծախսումներ ունեցող այսօր տեխնոլոգիաները։ Մոտակա 2-3 տարվա մեջ այդ ուղությունները լինելու են գրեթե 4-5 անգամ մեծանալու են, եթե չեմ սխալվում, գրեթե 4 տրիլիոնի է հասնելու մինչև 2025 թվականը։ Դա շատ մեծ հնարավորություն է, այսինքն տեսնում եմ, որ իրականում համաձայնվելով Հայկի հետ, մեր բաժանորդներին առաջարկելով հենց տվյալ տեխնոլոգիաներից product-ներ, IoT-ներ, հա, OTT-ներ,
ամպային լուծումներ, դրանք blockchain-ի հիման վրա վճարումների իրականացում, AI-ի հիման վրա ավելի ճշգրիտ որոշումների կայացում, որը որ իջացնելու է մեր ծախսային բազան, որ այսօր արդեն իրականում դա մենք անում ենք, դա տեսնում եմ, որ ապագան է։ Միևնույն ժամանակ, երբ որ vision-ից ենք խոսում, երբ որ մտածում ենք, թե ինչա լինելու հետո, բավականաչափ տարբեր հարցեր կան, օրինակ մի հատ հետաքրքիր տեսլական կա, որ առհասարակ ֆիքսված ինտերնետ մարդկանց պետ չի, այսինքն եթե մտածենք մարդը օգտագործում է իր բջջային կապը, բջջային կապով մտնելու է տուն, մտնում է տուն, այդ պահին դուք չեք ֆիքսում, չէ, բջջային կապից եք օգտվում, թե ֆիքսված, մտնում եք, միանում ավտոմատ Wi-Fi-ը, և օրինակ տեսլական կա, որ առհասարակ դա բջջային կապը գերական է լինելու։ Չնայած միևնույն ժամանակ հիմա այս COVID-ի պայմաններում մենք տեսանք այն դեպքը, որ հենց իրականում տնային տնտեսություններում ինտերնետի և դատայի օգտագործումը շատ ավելի կարևորվեց։ Այսինքն, ստեղ բավականաչափ տարբեր զարգացումներ են սպասվում, շատ հետաքրքիր ժամանակում ենք հիմա իրականում մենք գտնվում, և այդտեղ նաև անմասն չի երևի խոսալ արբանյակային ինտերնետի մասին, այս վերջերս ներկայացված հենց Elon Musk-ի Starlink տեխնոլոգիան, որը որ աշխարհում ամենտեղ մարդկանց հնարավորություն է տալիս օգտվել ինտերնետից, օգտվել ունենալ բջջային կապ, ունենալ կապ նույնիսկ այն տեղերում, որտեղ որ հասանելի չի եղել։ Իրականում ես բոլորը վտանգներ են տելեկոմ ինդուստրիայի համար, այն տրադիցիոն տելեկոմ ինդուստրիայի համար, բայց երբ որ խորանում ես դրանց մեջ, տեսնում ես, որ դրանք իրական էվալյուցիան են, որ պետք է լինեն, և դրանք ոչ թե վտանգ են, այլ դրանք միանալու են այսօրվա մեր տրադիցիոն հաց տելեկոմ ընկերությունները, որտեղ պետք է լինի այդ էվալյուշնը։ Օրինակ, նույն այդ արմենիական ինտերնետը, դա ռադիոհաճախականությունը, DSL ռադիոհաճախականությունը օգտագործելու, որ չի տրամադրելու այն արագությունները, որոնք որ կարանք մենք ստանանք այսօր 4G կամ, չգիտեմ, մեր 3G, այս նույն 5G այսօրվա հնարավորությունների սահմաններում, դա ուղղակի լրացնող մի բան է լինելու, որը օգտագործելու են, չգիտեմ, անապատներում կամ օվկիանոսներում։ Ստեղ պետք է հասկանալ հետևյալը, որ մենք որպես Հայաստան ունենք մի հատ մեծ հնարավորություն։ Աշխարհում արդեն նշված տեխնոլոգիաները բավականաչափ զարգացած են, և արդեն գոյություն ունեցող պրոդուկտներ կան, որոնք որ մեր այսօրվա բաժանորդների բազայի հիման վրա մենք կարող ենք ներկայացնել, և շատ շուտով, առանց բնականաբար ինչ-որ մանրամասների, վստահ եմ մոտակա 1 տարվա ընթացքում տեսնելու ենք այդ պրոդուկտները մեր բաժանորդների համար։ Գիտեք, մի բան էլ կուզենայի ավելացնել, որ շատ կարևոր է նաև հասկանալ մեր ռեգիոնալ նշանակությունը։ Մենք այսօր գտնվում ենք շատ հետաքրքիր ռեգիոնալ մի հատ կետում, որը որ հնարավոր, և այսօր դա օգտագործվում է Եվրոպայից դեպի միջին արևելք կապվող դատայի տրանզիտն է։ Այսօր ուզում եմ նշել, որ գրեթե, եթե չեմ սխալվում, 380 միլիոնի կարգի է ինտերնետ օգտագործողների քանակը, մոտ 380 միլիոնը միջին արևելքում և Աֆրիկայում, որը որ 1.5 տարվա ընթացքում կրկնապատկվելու է։ Այսօր արդեն Իրաքում լոնչ են անում LTE, այսինքն մեծ հնարավորություններ կա, և Հայաստանը այն դիրքում է գտնվում, երբ որ Եվրոպան, հա, հիմնական Բուլղարիան, Գերմանիան կարող է իր, և այսօր կապում է, ուղղակի հնարավորությունը շատ-շատ ավելի մեծ են լինելու, եթե մենք այդտեղ մեզ դիրքավորենք նաև պետության միջոցով, հա, պետության աջակցության միջոցով, որտեղ մեծ ցանցեր են հարկավոր դրանց աջակցման համար, կարծում շատ մեծ հնարավորություն կարող է լինել։ Մեկ հարց ևս կուզենայի նշել, իրականում հարցի մեջ նշված էր նաև խնդիրներից, ճիշտ է, նմանատիպ շատ խնդիրներ կան, հուսով եմ կլսենք հետաքրքիր հարցեր, սկսած data security հետ կապված, որը շատ ակտուալ է մանավանդ մեր պես ոչ կայուն իրավիճակում, հա, գտնվող երկրի, և միևնույն ժամանակ աշխատանքային շուկայի հետ կապված։ Այսօր մենք ունենք
այսօր տելեկոմ ինդուստրիան ունի մի հատ էլ մեծ խնդիր իր առաջ կանգնած, կարծում եմ, նույն համենայն դեպս իմ զրույցներից եւ իմ ընկերության, մեր ընկերության ցուցանիշներից կախված, հա, դա աշխատանքային շուկան է։ Այսօր ինժիներների, IT մասնագետների ուղղակի սով է Հայաստանում եւ այն ընկերությունները, որոնք աշխատում են մեծ վերադիրներով, օրինակ, չգիտեմ, gaming ուղղության ինդուստրիայի ընկերությունները եւ նաեւ միևնույն ժամանակ այն ընկերությունները, որոնք որ աշխատում են Ամերիկայի, Իսրայելի, Գերմանիայի, Ֆրանսիայի բարձր հնարավորություններ ունեն ներգրավելու այդ աշխատողներին եւ մեր էկոնոմիկայի վրա, մեր ընկերության էկոնոմիկաների վրա, կարծում եմ դա եւս բացասական բավականաչափ էֆեկտ է ունենում, դրա համար մեր նախաձեռնությունն է, որպեսզի մենք բացի նրանից, որ աշխատենք այսօր մեր հենց ընկերությունների ներսում ստեղծելու դպրոցներ, որոնք անկախ մարդկանց ստացած կրթությունից հնարավորություն են տալու կարճաժամկետ ընթացքում մարդկանց կրթելու, սովորացնելու եւ տալու այն հմտությունները եւ գիտելիքները, որոնք հարկավոր են տեղային ինչ-որ լուծումների համար։ Դրա համար նաեւ համագործակցությունն է համալսարանների հետ, եւս մի հատ դատա, ուղղակի մոտ 80%, 75-ից 80% այսօր գոյություն ունի digitalization, հա, օրինակ Ամերիկայում, Իսրայելում, դպրոցների եւ համալսարանների, մեր մոտ այսօր նույն անպայն լուծումները շատ քիչ ընկերություններ են, որ օգտագործում են եւ առհասարակ դպրոցների կամ համալսարաններում այդ digitalization-ի մասին խոսալը բավականաչափ ակտուալ խնդիր է։ Այդտեղ նաև ես տեսնում եմ դերը մեր տելեկոմների, մեր ներգրավվածությամբ, նաև մշակել որոշակի ծրագրեր եւ ավելի ակտուալ եւ տեղին ստեղծել այդ մարդկանց համապատասխանությունը մեր այսօրվա աշխատանքին։ Ասելիքներ շատ ունենք, կարծում եմ, սպասում ենք հետաքրքիր հարցերի։ Շնորհակալություն, պարոն Խաչատրյան։ Պարոն Գևորգյան, որպես ոլորտին քաջ գիտակ, դուք երևի այդ ոլորտի հիմքերից միջև այսօր շատ մանրամասը գիտեք եւ երևի հանրապետությունում այնպիսի մարդ չկա, որ տիրապետի այդ ամբողջ ինֆորմացիային։ Ես կխնդրեմ կարգավորողի անունից ներկայացնել եւ ինչ քայլեր է ձեռնարկում կարգավորողը այդ զարգացումները ապահովելու համար, քանի որ այնուամենայնիվ կարգավորումները պետք է միտված լինեն ոչ թե սահմանափակման, այլ զարգացման։ Իհարկե, միանշանակ շնորհակալություն։ Այո, երբ որ կարգավորման գործառույթները անցան հանձնաժողովին, ես մի հատ թիվ հնչեցնեմ, բոլորի մոտ ծիծաղ առաջացա, ուրեմն 2006 թվականին ընդհանուր Հայաստանի ինտերնետ ընդունակությունը, ընդհանուր IP տրանզիտը կազմեր 56 մեգաբիթ այդ ամբողջ բոլոր ծառայություններով եւ արժեքը 1 մեգաբիթի 5 միլիոն դրամը մի փոքր գերազանցում էր եւ հանձնաժողովի ընդհանրապես կարգավորող մարմնի գործունեության ընթացքում այդ սկզբանը որպես կարգավորման քաղաքականություն դրված էր ենթակառուցվածքների զարգացման ուղված, այսինքն մրցակցությունը դեպի ենթակառուցվածքների մեջ ծակցությունը խրախուսելու դրա ուղված քաղաքականության, ճիշտ է, որ սպառողների թե ընդհանուր ծառայությունների մարջելության տեսանկյունից որպես կարճաժամկետ լուծումներ նրանք դիտում էին, որ ծառայությունների մեջ մրցակցությունը զարգանար, սակայն շատ փորձագետների հետ այդ ժամանակ նույնիսկ կռիվ էինք տալիս ու շատ օրինակ local loop bundling-ի կամպանիի դեպքում, երբ որ պարզապես այլ ենթակառուցվածքներով ծառայությունների հասանելիությունը շատ արագ ու ավելի մատչելի առանց որևէ ինքնարժեքա, ասենց ասած առաջացնող ծառայություններով հասանելիություն էին ապահովում, մենք այդ ժամանակ ոնց որ ոչ մի տորմուզը տենց քաշած, ասում ենք, չէ, ժամանակը չի, եւ իրոք այսօր արդեն հետայաց գցելով տեսնում ենք, որ միանշանակ ճիշտ ենք վարվել այն առումով, որ զարգացել են ենթակառուցվածքները։ Ենթակառուցվածքները զարգացել են եւ ունենք
ֆիքսված, հա, ասենց ասեմ, թե լարային, թե անլար 100% անոց ծառայություններ ամբողջ հանրապետությունում ունենք 51-ից ավել տոկոս, որտեղ FTTX օպտիկան առատելային հասանելիությամբ են ապահովված քաղաքներ ու գյուղեր, 100% անոց ծածկույթ ունենք LTE 4G Plus ծառայություններով, որ ինչպես նաև 81%-ից ավել փոխադարձ ներթափանցելիություն ունեցող ծառայություններ, այստեղ ներկա են օպերատորների տնօրենները։ Եվ այս համատեքստում պետք է ասեմ, որ երբ որ միջազգային էքսպերտները գալիս են, հարցնում են, լավ, ոնց եք հասել այս ամեն ինչին, առանց չունեք ունիվերսալ ծառայությունների ֆոնդ, չունեք ինչ-որ ձևի օպերատորների հետ, օպերատորներին, հա, այդ դժվարամարջելի, այնպես ասենքան, հետ վերադարձ, ներդրումների հետ վերադարձ չունեցող բնակավայրերում, ունենք, օրինակ, 30 բնակավայր, որտեղ բնակչություն չկա, բայց ունենք LTE ծածկույթ. Ոնց է այդ ամբողջը արվել, բացի այն, որ պարտավորություններով, տենց մեկը մյուսի հետևից, տենց գնացել ենք, ստեղ պետք է ասեմ, որ օպերատորների հետ շատ համագործակցությունն է շատ լավ ավելի զարգացած մեր երկրում, քան համեմատենք, ենթադրենք այլ երկրներում, ունենք այլ երկրների կարգավորողների հետ խոսում ենք, շատերը, օրինակ, Մոլդովայի կարգավորողը կարող է ինչ-որ մի հարցում ուղարկի ու ամիսներով սպասի, պատասխան չստանա կամ ինչ-որ արձագանք չստանա, մեզ մոտ ի սկզբանե սա շատ լավ դրված է եղել, և ես պարզ հիշում եմ մի օր, երբ վերլուծությունից հետո ունեցանք ընդամենը 18 գյուղ, որտեղ չունեինք կապ, և օպերատորների հետ համատեղ հավաքվելով բաժանում արեցինք, պարզապես 3 օպերատոր եք, 3 ամեն մեկը 6-6 գյուղ, ոնց որ վերցրեք ձեր վրա, և այդպիսով նույնիսկ օպերատոր ունեցանք, որ ասեց ես բոլորը կանեմ, այո, և այսպիսով, սենց ուզում ասեմ, նույնիսկ հեռահաղորդակցության միջազգային միության կողմից էր դա գնահատվել, և այս տարվա ուրեմն G5 benchmark, ուրեմն ոլորտի գործագիտական հաշվետվությունում Հայաստանի Հանրապետությունը որպես ոլորտի ուրեմն համագործակցային և թիրախային կարգավորման մասով ուրեմն առաջատարներ տարածաշրջանում, ԱՊՀ երկրների շրջանում։ Դե, ինչ խոսք, այս ամենը պատմական արկնարկ, բայց ունենք բավականին, ասեցինք, լավ զարգացած ենթակառուցվածքներ, սակայն պետք է այդ ենթակառուցվածքները լծվի, և այդ ենթակառուցվածքների օգտագործմամբ օպերատորների որոշակի ֆինանսական աջակցություն լինի, որպեսզի կարողանան նրանք հետագա ներդրումները, որովհետև այսօրվա տեխնոլոգիաների արագ զարգացումը, պարզապես թե կարգավորման, թե դրա հետևից հասնելու տեսանկյունից շատ է բարդացել, և պահանջում է շատ-շատ ավելի մեծ ներդրումներ և ավելի շատ ներջանքեր, և այդ տեսանկյունից պետության դերը շատ մեծ է, որպես թե պատվերի, պետ պատվերի տեսանկյունից այն ծառայությունները, որ պետք է խրախուսվի, քանի դեռ ինդուստրիան, բիզնեսը ինքնուրույն չի հասնում դրանց, դա ուրեմն այդպիսի ծառայությունների պատվիրման միջոցով նոր հնարավոր կլինի խոսել ապագայի ինչի ծառայությունների մասին, որովհետև այստեղ ներդրումները ահռելի մեծ են, և դրա օգտագործման տեմպերը այսօրվա տեսնում ենք, որ ընդհանուր բավականին ցածր։ Դերևս այսքանը, և մնացածը հարցերով, եթե կարելի։ Լսում պարոն Գևորգյան, հարցեր, արդեն կան հարցեր, այդ հետաքրքիրը, խնդրեմ։ Շնորհակալություն, լսվում է։ Երկու հարց ունեմ, բայց նախքան հարցերին անցնելը միանշանակ կարևորում եմ այն տեսանկյունը, որ IT
ինֆորմացիոն կոմունիկացիոն այդ ձեր ոլորտը առանցքային է տնտեսության համար, ինչպես նշեց պարոն Իրիկյանը իրավացիորեն։ Եվ ինձ որպես քաղաքացի, անկեղծ ասած, մտահոգում է, որ ունենալով համակարգում երկու ուղղություն, ներդրումային արդյունավետության և կառավարման արդյունավետության առումով մտահոգիչ իրավիճակ, նու իմ կարծիքով, բայց ես կուզենայի նաև ձեր դիտարկումը տեսնել այդ ուղությամբ, արդյոք շուկայի փոքրությունը հայաստանյան և մասնակիցների նման քանակի, որ ներկայումս ունենք, չի բերի ներդրումային անարդյունավետության և մոտալու տապագայում ինչ-որ կլանումների գուցե, չգիտեմ, ձեր գնահատականը կուզենայի լսել այդ առումով, հատկապես ներդրումային արդյունավետության տեսանկյունից, ինքնածախսած ազգման, որտեղ շուկան փոքր է։ Եվ երկրորդ հարցս վերաբերում է կառավարման, ներքին կառավարման արդյունավետությանը, ինչպիսին է ձեր գնահատականը ձեր իսկ ընկերության բիզնես պրոցեսների ավտոմատացման, ինֆորմացիոն համակարգերի թվային ավտոմատացման առումով, կառավարման էֆեկտիվության բարձրացման առումով ձեր գնահատականը։ Շնորհակալություն։ Հարցեր, կարծում եմ բոլորով պետք է պատասխանեք հերթով, բացի ինձանից։ Ինչ վերաբերվում է ներդրումներին, հիմա արդեն մեր ականջները սովոր են լսել Smart Solutions, Smart S, Smart N, մեր ներդրումներն ալ Smart են, այսինքն մենք փակ աչքով ներդրում չենք անում, այստեղ հաշվարկներա գնում, return on investment-ը հաշվարկվում է, հետատարձությունը ներդրումներին, ուրդեղ օրինակի համար ենթակառուցված պետք է զարգացվի, արդյոք շահութաբերա լինելու ենթակառուցվածքը այս ուղղությամբ զարգացնել կամ այն ուղղությամբ զարգացնել, և եթե անպայման պետք է ենթակառուցվածք լինի, ավելի միգուցե խելացի մոտեցում լինի ներդրումային, որովհետև մենք պատկանում ենք շատ խոշորակույն, այսպես ասած, մի խումբի հեռարտակցության ոլորտում, որը ունի իր կորպորեյտ, այսպես ասած, մոտեցումները, մեթոդոլոգիաները, հաշվարկումները, և մենք դրանք գիրարելով, հաշվարկելով հասկանում ենք, թե ուրտեղ կարող ենք մի քիչ ստրեչ անել և ուրտեղ կարող ենք մի քիչ կծբություն անել, այսպես ասած, ներդրումային առումով, և դա հանդիսանում է մեր, այսպես ասած, բիզնես պլանի սրդում է լինում, և որ մշակում ենք դա ամեն տարի հաջորդ տարվա կամ հաջորդ երեք տարիների տեսլականի վրա հիմնված։ Կարող ամեզ թույլ տալիս էինք առաջվա տարիներում մի քիչ շրայլ ձևով ներդրումներ անենք, բայց 2014-ից հետո, 2013-14-ից հետո, և որ OTT ծառայությունները սկսացան ակտիվ OTT ասելով, այսինքն հավելվածները, WhatsApp-ը, Viber-ը և այդ ընտանիքները ակտիվ օգտագործվել, արդեն բեկումային էր, կամ critical conjunction-ի տարի մներ, շրջան մներ, 2013-14-ը, ու սկսեցին մենք տեսնել եկամուտների անկում, եկամուտների նվազում, ծայնային ծառայությունների առումով, և դատան թեր այնքան շատ ակտիվ չէր օգտագործվում, և այնքան, այսպես ասած, ծառայությունները եկամուտներ չէին գեներացնում, որ կոմպենսացնի է այն կորուստը, որ դեղ ունենում էր ծայնայինից, և սկսանք տեսնել ընդհանուր առմամբ եկամուտների անգում, ու այնտեղ էր արդեն մեզ համար whistleblowing հանգամանքը, այդ կարմիր լուսը, որ վարեց ու ասեց, այսուհետ մենք չենք կարող այդ շրայլությամբ ծախսել, պետք է շատ խստիվ ձևով ուսումնասիրված ցանկացած ներդրում, ցանկացած կայլ, որ ինքը լինի առավելակույնը արդյունավետ, առավելակույնը օգուտ բերող ցանցի համար, end user-ի կամ բաժանորդի համար, մյուս կողմից էլ բաժնետերերը նեղված չլինեն, որ պետք է ինչ-որ այս կան գումար կամ այդ կան գումար հաստատեն, որ ներդրումներ տեղի ունենա։ Ինչ վերաբերվում է կառավարման համակարգի, դա անվերջ պատմություն է,
որովհետև ինչքան դարիները փոխվում են, ինչքան նոր փորձ է ձեռքբերվում, ինչքան բանջվում է նոր համակարգեր, ինչքան բանջվում է դարբեր տեսակի automation-ներ, դարբեր տեսակի efficiency-ներ ունենալ ներդրվել operation-ում, որ operation-ը միշտ մնա ավելի ճկուն, միշտ մնա ավելի արդյունավետ, եւ դրա օգուտը ակնհայտ ինքը կանտրատառնա ընկերության գործունեության ֆինանսական արդյունքների վրա։ Այսօր եթե ուզում եք մի ընկերության չափել կամ գնահատել կամ հասկանաք, թե ինքը արդյունավետ աշխատում է, արդյունավետ կառավարման համակարգ ունի, արդյունավետ մտածում է, արդյունավետ իրականացնում է ամեն ինչ, պետք է նայեք մեկ չափանիշի, այնալ իր գործարանական շահույթն է, կամ անգլերենով ասած EBITDA կամ OIBDA, այսինքն operational income before depreciation and amortization, and then ինքը ագնհայտ ցույց կտա, եթե դա բարձր է, այսինքն դոգոսային արումով, եթե ինքը 43-44-45%-ից ու ավելա, այսինքն այդ գործունեությունը աշխատում է շատ արդյունավետ եւ ունի համապատասխան կառավարման այդ կառուցվածքները, որը թույլ է տալիս իրականացնի այսպիսի հարմարավետ շահույթաբերություն։ Բայց դա չի նշանակում, որ այդ գործունեությունը պետք է լինի ուրախ, պետք է լինի գոհ, ինքը պետք է լինի անընդհատ որոնման մեջ, որ միշտ ընդրի, միշտ մանկա դեսնի, թե ինչ կարողանա գիրարը իր կառավարման համակարգում, որ իր համակարգերը կարողանան էլ ավելի ճկուն դառնան, որովհետև մենք չգիտենք վաղը ինչ է սպասվում մեզ, կամ ինչ անակնկալներ կարող է լինին ոլորտում, կամ ինչ նոր տեխնոլոգիաներ կարող է հանկարծ ի հայտ կան ու հանդիսանան ինչ-որ մեծ մարդահրավեր, ու դրա համար պետք է այդ ճկունությունը միշտ ունենա ցանկացած ընկերություն, որ ուզում է գոյատևի ու շարունակի։ Ինչ վերաբերվում է շուկային, գիտեք, երբեմն ես իմ գործընկերների հետ, երբ խոսում կամ քննարկում եմ գլխամասայինում, միշտ ասում եմ, օքե, հիմա հերթ եկավ Մալինկի Արմենիային, մեր շուկան փոքր է համեմատած այդ խոր շուկայի հետ կամ մնացած շուկաների հետ, բայց մենք մեր շուկայի մեջ կդել ենք մեր տեղը եւ համապատասխան ստրեչը գա, արել ենք այդ ստրեչը, դեղավորված ենք եւ փորձում ենք այն, ինչ ունենք, նրանով մենք ստեղծենք, իրականացնենք արդյունավետ ձևով, որ ընկերության ցուցանիշները մնան միշտ բարձր եւ մեր բաժնետերերը մնան միշտ գոհ եւ ուրախ, եւ միևնույն ժամանակ մենք կարողացած ենք որ կոհացնել մեր բաժանորդներին կամ end user-ներին։ Ոնց որ թե Ռալֆը բան չթողեց ասելու, ինչ կար ասեց, այո, գնահատականի շահութաբերության ու գործարանական բարձրացվեցնու վարձը բարձր OIBDA համակարգը ունենք, մենք էլ որպես Ռոստելեկոմ մեծ կոնկրետ ստանդարտներ ներդրումների շահութաբերության, ներդրումների վերադարձելիության առումով եւ համապատասխանաբար ցանկացած ներդրում ունի իր բիզնես քեյսը հաշվարկած իր վերադարձելիության ժամկետներով, իր էֆեկտիվությամբ եւ այլն։ Այդ առումով մենք յուրաքանչյուր քայլ, յուրաքանչյուր ներդրում, որ անում ենք, դա հիմնված է կոնկրետ հաշվարկների վրա։ Իհարկե նաև անմասն չենք ասում որոշ չափով սոցիալական ներդրումները, որը կարծում եմ բոլոր օպերատորների մոտ կա։ Ավտոմատացման առումով բիզնես պրոցեսների, կարծում եմ դա երբեք բավարար չի լինում, չկա երևի աշխարհում CEO գլխավոր տնօրեն, որը բավարարված լինի իր ընկերությունում ավտոմատացման բիզնես պրոցեսների ավտոմատացման մակարդակով, դա շարունակական գործընթաց է, ինչպես նշեց Ռալֆը, եւ մեր մոտ նույնպես մենք շարունակաբար համապատասխանեցնելով կարիքներին, ներքին կարիքներին, բաժանորդների ակնկալիքներին եւ կարիքներին այդ պրոցեսները մենք կատարելագործում ենք։ Իրականում շատ դժվար է այսքանից հետո էլի բան ավելացնելը, բայց իրականում կուզենամ մի հատ ուղակի մեջբերում անել այս հարցի հետ կապված, որ օպտիմիզացիաների տեղեր կան մեր ոլորտում, այսինքն
հաշվի առնելով, որ բոլոր ընկերությունները օպտիկա են քաշում, հա, այսինքն այդտեղ բավականաչափ մեծ ծախս է իրենց ներկայացնում օպտիկայի հետ կապված ծախսերը։ Բազային կայաններ են սպասարկում, այսինքն բոլոր ընկերությունները ունեն որոշակի առումով օպերացիոն ծախսեր, որոնք հետագայում, այսինքն այդտեղ քննարկումներ են հարկավոր բերել, ոնց որ մեկ կենտրոնացնել, հա, այսինքն այդտեղ մեծ էֆեկտիվությունների տեղ կա, այդտեղ պարտադիր չի կամ հարկավոր չի ինչ որ մերջերներ կամ միացումներ, դա կարելի է ուղղակի համագործակցության ինչ որ product նմանատիպ էֆեկտիվություններ, որ ելի ներդրումների կառավարման հետ ուղղակիորեն փոխկապակցված է, կապվում է նախորդ իմացված հարցի հետ, որ նույն տեխնոլոգիաների կիրառմամբ մենք այսօր կարող ենք ավելի ճշգրիտ որոշումներ կայացնել, եւ եթե առաջ այդ հնարավորությունը չկար, որովհետեւ մենք անում ենք ինչ որ առումով բնականաբար կար վերլուծություններ, կար հաշվարկներ, բայց այդտեղ սխալվելու հավանականությունը շատ ավելի մեծ էր, քան այսօր արդեն տեխնոլոգիապես վերլուծելով, տեսնելով, հետևելով հաճախորդների եւ բաժանորդների քայլերը, մեր քայլերից կամ ինչ որ հարցերի հետ կապված ավելի ճշգրիտ որոշումներ կայացնել, որը էլ ավելի ոնց որ կճշգրտի ներդրման արդյունավետությունը։ Բիզնես պրոցեսների հետ կապված էլ ամբողջությամբ համաձայն եմ, այսինքն պետք է ավտոմատացնել, ու բացի նրանից, որ պետք է ավտոմատացնել, այդ նույն digitalization-ը մեծ հնարավորություն է տալու այդտեղ ինչ որ պրոցեսներ ոչ թե բարելավելու, այլ առհասարակ re-engineering անելու ու վերելու նոր մակարդակի վրա։ Պարոն Գևորգյան, այստեղ պարոն Խաչատրյանը հետաքրքիր միտք արտահայտեց այդ ինֆրաստրուկտուրայի շերինգի հետ կապված։ Դա հենց դա էլ ուզում էի ասել, ուրեմն բացի ներդրումների տեսանկյունից, հա, այդ կոնսոլիդացումները տեղ են ունենում նաև, օրինակ մենք նայում ենք դեպնականաբար միջազգային, հա, օրինակ Իտալիայում, Նիդերլանդներում, Ամերիկայում տենց կոնսոլիդացման փորձեր եղան, շատ դեպքերում նույնիսկ այսօրվա տեխնոլոգիաներն են թելադրում ոչ միայն ներդրումային տեսանկյունից, այլ զուտ ֆիզիկայի, այսինքն ռադիոաճողականությունների սպեկտրի, որ բավարար չի լինում եւ նոր տեխնոլոգիաները ավելի լայն շերտեր են պահանջում, այս տեսանկյունից պետք է ասեմ, որ ինչպես նախորդ ելույթներում բոլոր տեղերում հնչվում էր, որ արդեն աշխարհը փոխվում է, կարգավորումներն էլ պետք է փոխվեն եւ կարգավորողներն էլ պետք է փոխվեն այդ տեսանկյունից համատեղ օգտագործման, երբ որ առաջ խրախ ուսում էինք արդեն շատ ենթակառուցվածքներ, այսօր արդեն եղած ենթակառուցվածքները պետք է համատեղ օգտագործման ուղղությամբ աշխատանքները տարվեն, ու դա չի վերաբերում միայն Telecom ենթակառուցվածքներին, դրանք վերաբերում են ցանկացած այլ ենթակառուցվածքներ, դրանք ճանապարհներ կլինեն, դրանք գազատար, էլեկտրական, հա, գծերը, մյուսը, այսինքն բոլոր ենթակառուցվածքները, այստեղ պետության դերը շատ մեծ է, որպեսզի հաջողակ ստացվի մնացած ապագա ներդրումները ընդհանուր միջև լուսա, հա, սվետաֆորները, այն լուսաֆորների վրա ցանկացած դրանց վարձակալության գները, մյուսը պետքա բավականին մաչելի ու ինչպես նաև օգտագործման իրավունքները մաչելի լինեն օպերատորների համար։ Այս համալիր գործողությունների ընթացքում արդյունքում նոր հնարավոր կլինի որոշակի ձեռքբերումներ ունենալ։ Այս քաղաքում Չաստվոներ, Էջիկ ջան, խնդրեմ։ Ողջույն բոլորին, ես ներկայանամ Էդուարդ Մուսայլյան, ՏՏ գործատուների միության գործադիր տնօրեն։ Նախ հարցիցս առաջ ուզում եմ առիթը օգտագործեմ ու շնորհակալություն հայտնեմ մեր բոլոր բանախոսներից, որտեվ չափազանց հետաքրքիր քննարկում ա լինում, ու իմ կարծիքով նույնիսկ պայի դրության պատմական մի երևույթ ա տեղ ունենում, որ բոլորից ա ցենց առաջին դեմքերով կարող ենք լսել ձեր տեսլականը եւ հարցերի քննարկում անենք։ Իմ հարցը վերաբերվում ա մի քիչ նուրբ հարց ա, վերաբերվում ա նրան, թե արդյոք ինչքանով ա Հայաստանում մեր ցանցը պաշտպանված, քանի որ գիտենք 20 թվականի դեպքերից սկսած, ինչքանով շփվել եմ ցես հետ, գիտեմ որ հատուկ ռեժիմի, հա, ռեժիմով եք սկսում աշխատել,
Եվ այդտեղից ոնց որ ուզում եմ հասկանամ, արդյոք մեր մոտ պաշտպանված է ձեր կարծիքով մեր ցանցը եւ ինչ խնդիրների կարող ենք բախվենք հետագայում եւ ինչ անենք, որ այդ խնդիրներին չբախվենք։ Շնորհակալ։ Լավ, շատ լավ։ Ես շատ պակակծեր չեմ ուզում բացել, ես ուզում եմ թողնել 4-րդ պանելին քննարկումներ կա իմ կորզընկեր Քիմ Ավանեսյանը, ավելի մանրամասն կխոսի մեր ցանցի, այսպես ասած, պաշտպանության վերաբերյալ, բայց ես ուզում եմ ասել, որ դա մեր պարտավորությունն է պաշտպանել ցանցը, ու ես խոսում եմ բոլորի անունից, խաղաբար չէ ցանց ունենալը ու մի ցանցը դիտարկել իբրև բիզնես եւ չապահովել համապատասխան, այսպես ասած, պաշտպանությունը։ Առավել եւս մեր դեպքում մենք ISO certified ենք, ISO 27001-ը, ու դա բանջում է տեղեկությունը միշտ պահպանել եւ բավարարված մնալը, ու դա խիստ ուղեցույց է մեզ համար, որ մենք անենք ամեն ինչ ունենալով, ներդրելով համապատասխան համակարգերը, որ ապահովենք այդ համապատասխան պաշտպանությունը։ Բայց դա չի նշանակում, որ լիարժեք եւ լիակատար 100%-անոց պաշտպանված ենք, որովհետեւ տեխնոլոգիան միշտ զարգանում է, չարերը միշտ առաջ են ընկնում բարիներից, այսպես ասած, եւ միշտ ինչ որ թույլ կողմեր գտնում են տեխնոլոգիայի մեջ եւ փորձում են իրենք միշտ ներդապանցեն, եւ մենք միշտ համապատասխան գործը անում ենք, որ բացահայտենք եւ դեմը առնենք եւ ավելի ուժեղացնենք, եւ դա շարունակական բնույթ կրող երևույթ է։ Եվ ավելի չասեմ, չբացեմ, ես ուզում եմ տողնել իմ գործընկերոջը 4-րդ պանելի ժամանակ, կարծեմ 4-րդն է Քիմ, չէ՞, 4-րդ պանելի ժամանակ ինքը ավելի բացակայել կբացի եւ կասի, թե մենք ինչ կայլեր ենք ձեռնարկել, ձեռնարկում, ինչ ենք անում, որովհետեւ մեր մտածելակերպում բաժանորդի կամ օգտագործողի personal data-ի ապահով լինելը, անվտանգ լինելը top priority է։ Ես նշեմ, որ մենք լինելով Ռոստելեկոմ խմբի անդամ, ունենք կոնկրետ էլի ստանդարտներ անվտանգության, ցանցի անվտանգության հետ կապված, եւ առանց մանրամասնելու ասեմ, որ մի քանի layer-ի, մի քանի մակարդակի պաշտպանության միջոցներ են կիրառում, եւ քանի որ մեր մոտ դժբախտաբար Հայաստանի օպերատորները ոչ թե տեսականորեն ունեն այդ փորձը, այլ պրակտիկայի մեջ մենք տեսել ենք, թե ինչ տեսակի հարցակումներ ա տեղի ունենում, սկսած դդոս հարցակումներից, վերցած հակերային հարցակումներից, հա, բոլորիս հայտնի աղբյուրներից, բավականին փորձ ա կուտակված բոլոր օպերատորների մոտ Հայաստանյան, եւ լավ մասնագետների եւ լավ լուծումների, soft եւ hardware լուծումների արդյունքում կարծում հասել ենք բավականին լավ պաշտպանվածության։ Իհարկե, ինչպես Ռայֆը նշեց, 100%-անոց պաշտպանվածություն չի լինում եւ կատարելագործվում ամեն օր, բայց նույնիսկ նշեմ, որ բավականին լավ մակարդակի պաշտպանվածություն կա մի քանի մակարդակներում։ Շնորհակալություն հարցի համար։ Մի հատ կուզենամ հետևյալը ասել, որ կիսում եմ գործընկերների տեսակետը, մանավանդ որ ոլորտը համապատասխան ISO, ինչպես ասաց Ռալֆը, սերտիֆիկացիա պահանջում, եւ բոլոր ընկերություններն էլ ունեն համապատասխան այդ սերտիֆիկատը, բայց ցավոք առհասարակ data security-ին ինքը ամբողջ աշխարհով մեկ հիմա ակտուալ շատ խնդիր է, ու ոչ միայն տելեկոմներում։ Եվ բնականաբար այն տեխնոլոգիաները, որ զարգանում են, գիտությունը, որ զարգանում է, շատ ավելի արագ է զարգանում, քան դրա համապատասխան խնդիրների, այսինքն data security-ները, այսօր եթե ուշադիր նայենք, դա բավականաչափ պահանջված ուղղություն է, եւ իրար հետեւից միլիարդանոց ընկերություններ են դուրս գալիս կապիտալիզացիայով, որոնք հենց data security-ով են զբաղվում։ Մենք էլ իրականում ունենք մեծ խումբ, ուժեղ խումբ, որը որ հատուկ այդ ուղղությամբ
ապահովում է data security-ին, բայց ես տեսնում ստեղ որ հնարավորություն կա։ Այսինքն ստեղ հնարավորություն կա, քանի որ ինչպես նշեցին մեր գործընկերները, ունենք այդ մասնագետները մեր մոտ եւ հենց այդ ամիսներին, օրերին, այդ խնդիրների ժամանակ մենք տեսանք որ շատ ընկերություններ չունեն, օրինակ բանկեր կային, որոնք բավականաչափ այդ խնդիրների առաջ կանգնեցին այդ ժամանակ եւ մենք ներգրաված եղանք այդ հարցերի լուծմանը։ Այսինքն ես տեսնում եմ որ տեղ մենք մեր այդ ներուժ աշխատանքային ներուժը օգտագործելով կարանք նաև product-ներ ստեղծել, այսինքն նույն data security-ին որպես product telecom-ների համար կարան ուղղություն դառնա, էլի մեր բաժանորդներին, բայց ոչ թե ֆիզիկական անձանց, այլ ընկերությունների համար ինքը դառնա product եւ դա ոնց որ մի հատ ուղղություն լինի, ու ոչ tradition ուղղություն լինի մեր համար, որովհետեւ աշխարհում ակտուալ է այդ խնդիրը, որովհետև տեխնոլոգիաները զարգացած են, մեր մոտ ակտուալ է այդ խնդիրը, որովհետև գտնվում ենք մի հատ կետում եւ բոլորի համար հանրահայտ պատճառներով, հա։ Այսքանը։ Պետք է ասեմ, որ դե բոլորի համար է հասկանալի, որ մշտական բնույթ է գրում, պարզապես քանի ինչքան տեխնոլոգիան զարգանում է, այնքան խնդիրները շատ ավելի շատանում են ու բարդանում են։ Այդ տեսանկյունից կարգավորողի, ասենց ասեմ գործառույթների կամ ասենց ասեմ ձեռքերը ամենտեղ չի հասնում եւ այդ առումով իրավասու այլ մարմինների խնդրանքով, առաջարկության պահանջով, հանձնաժողովը եւ օպերատորները համատեղ արդեն ձևավորված խմբեր ունեն, որոնք որ կոնկրետ այս խնդրով զբաղվում են գիշերցերեք անընդհատ։ Եվ մենակ կարող եմ ասել, այս ընթացիկ տարում շուրջ 4-5 նորմատիվ բնույթի այդ ուղղությամբ ուրեմն կանոնակարգեր են ընդունվել։ Ով այդ պահը ավելի խիստ կանոնակարգման կարիք ունի, քանի որ մենք գնալով ավելի ու ավելի կախված ենք լինում այդ ենթակառուցվածքներից եւ կարծում եմ կարգավորիչի դերն էլ շատ ավելի մեծանում է այդ հարցում։ Հենց այդ խնդրով առանձին կարգավորիչ մարմնի ստեղծման նույնիսկ պահանջել պետք է լինի։ Քանի որ տեղեկատվական հեռահաղորդակցային տեխնոլոգիաների գործատուների միությունը նաև հերաղորդակցումն է, հա, ստիրախային, հենց անվանման մեջ է դա նշած, եւ ես օրինակ շատ ուրախ եմ, որ մեր տնօրենների խորհրդում 4 Հայաստանում գործող 4 օպերատորներից 3-ի ղեկավարները մեր միության տնօրենների խորհրդում են։ Ես կուզենայի, որ 3 մեր գործընկերներն են շատ կարճ պատասխանային, ինչպես են տեսնում ոլորտի զարգացումը հենց այդ միության ներսում, որպես նաև խորհրդի անդամներ։ Շատ կարճ արտակարգ կասի։ Կարծում եմ, որ միության խորհրդում լինելը նաև մեզ հնարավորություն է տալիս մտքերի փոխանակման եւ միության մյուս անդամները, քանի որ ներկայացում են հենց IT ոլորտը, ոչ ենթակառուցվածքային, այդ շփումը շատ կարեւոր է, որպեսզի բոլոր խնդիրները, որ առկա են, քննարկվեն եւ ինչ որ լուծումներ գտնենք։ Իրականում շատ լավ հնարավորություն է, կարծում եմ բոլորիս համար, որովհետև հետաքրքիր ոլորտ է մեր ոլորտն առումով, որ բավականաչափ մրցակցային է, բայց միևնույն ժամանակ շատ գործընկերային է, այսինքն օրական մակարդակով, շաբաթական մակարդակով մենք հարցեր ենք ունենում, որ իրար հետ լուծում ենք եւ լուծումները տալիս ենք հենց գործընկերության շնորհիվ, ստեղ լինելով էլ ավելի սերտ լինելու համագործակցությունը բնականաբար եւ այդ շփումները Արաջան դեմքերի վրա ժպիտներ եմ տեսնում, կարծում եմ որ ուրիշ տեսակ հասկացան, կարծում եմ հասկացան որ մրցակցային ոլորտում մենք պայմանավորվում ենք, տենց բան չկա, մենք շունո գադու ենք իրար այդ մրցակցային դաշտում, բայց մնացած այո ճիշտ է արան։ Իրականում չեմ կարծում, որ այդպես հասկանային, բայց իրականում շատ կարևոր է, այսինքն եթե չլիներ այս համագործակցությունը, այդ նույն ներդրումները, ինչ որ այսօր եղել է, այն նույն
առաջընթացը, որ ոլորտը ապրելա, չեմ կարծում, որ ունենար։ Դրա համար դա կարծում եմ միայն լավն է եւ այս ֆորմատը բնականաբար համակարգային է դարձնելու արդեն թե մեր ջանքերը եւ թե մեր համագործակցությունը ուղղելու դեպի դրական առաջընթացը։ Ուզում եմ վերջին հարցը։ Ես կարծում եմ կներեք պարոն Գևորքյանին էլ պետքա միացնենք խորհրդում մեր մոտ։ Չեն, եւ այդ ժամանակ, պարոն Հիրիկյանի չենք կարող կներեք, ակտուալ կլինի։ Իրը պարոն Գևորքյանին պարբերաբար մենք կհրավիրենք որպես դատավոր։ Եկեք լավ, երկու վերջին հարցը ես կներեք Տիգրանյան, պարոն Ենգիբարյանը շուտ էր խնդրելի, հազար ներողություն։ Լսում է։ Շատ շնորհակալություն, լսվում է։ Լսվում է։ Հա, շատ շնորհակալություն նախ ներկայացական պանելի համար, կարգավորող 3-4-ից 3 հիմնական օպերատորների տնօրեններ։ Հարցս հետևյալն է. Ոչ շատ վաղ անցյալում, մոտ երևի չեմ սխալ 5 տարի առաջ, ձեր կազմակերպությունները եղանակ են ստեղծում Հայաստանի տեխնոլոգիական դաշտում։ Ոչ միայն հիմնական տեխնոլոգիաներ օգտագործողներ էիք, այլ իականում շատ հարցերում կրթությունից մինչև նոր տեխնոլոգիաներ նաև դաշտում լուրջ դերակատարություն ունեիք։ Հիմա ակնհայտ է, որ ձեր դերակատարությունը կորցրել եք եւ զիջել եք այլ ոլորտների։ Հարցս բոլորին, ուզում եմ հասկանամ, դա համաշխարհային միտում է, տենդենց է, տելեկոմի նոր դիրքավորման, թե դա յուրահատուկ է Հայաստանին, եւ եթե յուրահատուկ է Հայաստանին, ոնց եք փորձում վերականգնել ձեր այդ կարևոր դերը։ Ես կասեի, որ սեզոնային է, մի մտահոգվեք, ես աշուտով նորից կտեսնեք մեզ։ Չէ, գնահատական է, այդ համաձայն չեմ, որ կորցրել ենք մեր դերը, որովհետև առալ, ինչպես ասեց, ստերության ամեն ինչ կախված է ենթակառուցվածքից, չկա ենթակառուցվածք, ոչ մի IT չի լինի կամ չի կարող զարգանա երկրում։ Այդ առումով կարծում եմ, որ դերակատարության նվազում չկա, ուղղակի տարբեր է, տարբեր են դերերը, իսկ գլոբալ առումով տելեկոմները տարբեր ձևով են դիրքավորվում հիմա, շատ դեպքերում կոնտենտ արտադրողները, կոնտենտ պրովայդերները կլանում են, որոշ ենթակառուցվածքներ շատ դեպքերում հակառակը, հենց որ շատ բան է, հիմա grey zone է, այսպես ասած, թե ինչ կլինի այդ երկու ինդուստրիաների ապագան, մի քիչ դժվար է ասել։ Կարող եմ պատասխանել հետևյալ ձևով, որ կարծում եմ ամեն դեպքում շատ կարևոր է այսօր տելեկոմների դերը նշված ուղղության զարգացման մեջ, եւ չմրցակցելով ոչ մի այլ ուղղության հետ, որպեսզի մեր տելեկոմի դերը վերականգնենք կամ փորձենք այլ ընկերություններին տեսնել որպես լիդեր այս ուղղության մեջ, մեր բոլորի գերնպատակն է, որ տվյալ ուղղությունը զարգանա, եւ այդտեղ հստակ տելեկոմի դերը շատ մեծ է, եւ օրինակ պարոն Մուսայելյանի ասված ֆորմատը կարծում եմ մի հատ ուղղություն է, որը հաստատ տալու է այդ հնարավորությունը, այսինքն մենք միանշանակ չենք պատրաստվում пассив լինել, ճանաչում եմ անձամբ մեր գործընկերներին, ես էլ ինքս էլ բոլորս էներգիայով լեց ունենք, գաղափարներով լեց ունենք եւ վստահ ենք, որ մեր ասելիքը ունենալու ենք շուկայում։ Շնորհակալություն, շատ օպտիմիստական։ Բագրատ ջան, պարզապես սովորական է, դառը դրա համար է տենց թվում ամեն ինչը։ Իգրան ջան, խնդրեմ։ Իմ հարցը վերաբերվում է ընդհանուր ենթակառուցվածքին։ Ենթակառուցվածքը ոչ միայն Հայաստանի ներսում է, այլ նաև պարոն Խաչատրյանը խոսեց այն մասին, որ մենք ոնց որ տարանցիկ գոտում ենք գտնվում, ու վերջին 1 տարին կամ ավելի շատ շատեր քննարկվում, որ մեր հարևան երկիրը փորձում է գնել կամ արդեն գնել է վրացական ընկերությունը, ու նաև բոլորին կարծում հետաքրքրում է, թե այդ կապուղին ինչքանով առնչվում Հայաստան դատա տարանցման հետ,
Ու նաև կուզեմ ձեր տեսլականը լսեմ, նաև քանի որ ունենք պետության ներկայացուցիչ կարգավորող, արդյոք մենք չենք կուզում կամ եթե անում ենք կամ չենք կարող մեր սեփական այդ ուղին ունենալ, հա, որպիսի եւ կարողանանք այդ մեր տարանցիկ դերը ստանձնել, խոսեցինք միջին արևելք եւ Աֆրիկա եւ իհարկե 100% վերահսկողություն ունենալ այն տրաֆիկը, որը որ անցնում է նաեւ Հայաստանից դուրս։ Շնորհակալություն։ Ես կարաչարգեի բարոն Գևորգյանը պատասխանի այս հարցին։ Գներեք։ Շնորհակալություն, շատ լավ հարց էր։ Ուրեմն ասեմ, ունենք տարբեր կապողիներ, հա, տարանցիկ ուրեմն կապողիներ բավականին շատ, բայց Լյուքսեմբուրգ օրինակ իր չափերով իր միջով անցնում էր մոտավորապես 53-ից ավել կապողիներ եւ ասում էին նորմալ է, շատ չի։ Հենց որ մեզ էլ պետք է շատ ավելի շատ կապողիներ եւ այդ տեսանկյունից ասեմ, որ սեփական, հա, ասենց ասեմ, սեփական ասելով տնօրինման տիրապետման, հա, իրավունքի տեսանկյունից մեր օպերատորները կամ պետականը լինելու այդ ուղությամբ բավականին մեծ աշխատանք է տարվում, թե պետական մակարդակով պետության կողմից, այսինքն այդ առումով, թե առանձին օպերատորների համար ավելի շատ չբացեմ փակացել, բայց աշխատանքները տարում են ու կունենանք։ Եթե կարելի է, իրականում շատ լավ հարց է եւ այստեղ մի բան կուզենամ մենակ ավելացնել, որ առանց մարամասների այդտեղ ներգրավելու միանշանակ ընկերությունները եւս հետաքրքրված են եւ աշխատանքներ են կատարում այլընտրանքային ճանապարհը ստեղծելու, որ այսօր ցավոք մեկն է, որ գալիս է մտնում է Հայաստան, դա Սևծովի տակող անցնող կաբելն է, հա, օպտիկական կապն է, որին որ այլընտրանքը այսօր մեծ աշխատանքներ են արվում ստեղծելու, բայց դրա դերակատարումը շատ-շատ մեծ է եւ նույնիսկ էկոնոմիկայի տեսակետից ենք հետաքրքիր, որովհետեւ նույն այն օպտիկական գիծը, որ գոյություն ունի, ինքը մոտակա 3-4 տարվա մեջ այդ նշված ծավալները խոսալով, այսինքն այն ծավալները, որ աճելու է դեպի միջին արևելքը գնացող բանը, հա, կարիքը, ինքը սպառելու է իրան եւ առհասարակ կառուցված է տարիներ առաջ եւ այն արագությունները եւ որակը եւ ստաբիլությունը, որ ապահովում է, այդքան էլ ակտուալ չի այսօրվա համար, այսինքն բացի քաղաքական եւ պաշտպանության խնդիրներից ելնելով, հա, այդտեղ կա նաեւ հենց զուտ էկոնոմիկ հետաքրքրություն պրոցեսը իրականացնելու համար։ Մի քիչ լրացնեմ Արայի ասածը, բացի այդ մի կապողից, որ դուք նշեցիք, գոյություն ունեն Վրաստանի միջոցով մինիմում 2 հատ այլընտրանքային կապողիներ, որոնք այսօր ակտիվ օգտագործում են Հայաստանի օպերատորների կողմից, նաև հարավից կա կապողի Իրանի միջոցով, այնպես որ այնպես չի, որ մի կապողից ենք կախված եւ լուծումներ կան այս պահին, բայց իհարկե շատ կարեւոր է եւ կարծեմ հեռանկարային, որ այլընտրանքային մի քանի կապողիներ լինեն, ինչպես նշեց պարոն Գևորգյանը, նա Լյուքսեմբուրգում 53 կապողի կա, հա, տրանզիտ մեր մոտ այդքան չկա ցավոք սրտի, բայց պետք է ձգտենք ավելացնելու։ Մի բան ասեմ, Telecom-ի terminology-ի մեջ կա redundancy ասվածը, այսինքն բարոստայինը։ Ցանկացած Telecom-ի ընկերություն, երբ լուրջ է բիզնես ծավալում, ինքը միշտ մտածում է redundancy-ների մասին։ Ինքը եթե redundancy-ներ չունի, ուրեմն ինքը չի կարող ապահովել շարունակություն, հատկապես եթե որտեղ է ունենում ինչ-որ որոշ պատահարներ։ Եվ այս դեպքում առաջին օրվանից մեր մտածելակերպում կա այդ բահուստայինը կամ redundancy-ները, որը մենք բարդավոր ենք, ոչ թե պետք է, բարդավոր ենք ապահովենք, ելնելով տարբեր նկատառումներից, անվտանգություն, SNA եւ այլն։ Եվ իհարկե կարգավորող անձնաժողովի զոնտիկի ներքո մենք միասին աշխատում ենք, քննարկում ենք, այլ ընդրանքներ ենք միշտ պնդրում եւ իրականացնում եւ իրականացնելու ենք։
Ջան ջան, որքանով ես տեղյակ եմ, նաև կառավարությունը այդ քննարկումները կան եւ ես կարծում եմ շուտով կլինի այդ կապերն էլ ձեր ասած։ Այնուամենայնիվ շատ շնորհակալություն հետաքրքիր քննարկման համար, իսկ իրոք շատ ինֆորմատիվ էր։ Եկեք ծափահարենք մեր օպերատորներին։